Գրիգորյան Վլադիմիր նախաձեռնող խմբի անդամ, Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական, որը մնացել է շրջափակման այս կողմը եւ միանալով Արցախի Հանրապետության կառավարության անդամների, Արցախի Հանրապետության նախագահի եւ ամենագլխավորը Արցախի Հանրապետության ժողովրդի կոչին այսօր գտնվում եմ այստեղ։ Այսօր նաեւ հայտարարություն է տարածել Արցախի ազգային ժողովի։ Այո։ Այո։ Հնարավոր է շարժել աշխարհի իղճը։ Ընդհանրապես ես այս շարժումը, տեսեք, մենք հերթով խնդրում եմ հարգելի լրագրողներ, ուրեմն Արցախի Հանրապետության կառավարությունը, իդեմս նախագահի եւ նրա անդամների, մինչեւ այս պահը գործակցելով բոլոր երևացող եւ չերևացող գործիքակազմները, փորձել է առավելագույնս հարցը կարգավորել ավելի մեծ տարբերակով։ Սակայն կիրառելով ամբողջ գործիքակազմը, զինանոցը, այս պահին մենք ունենք այն, ինչ ունենք։ Ճիշտ է, հետագայում նաև նախագահան երեկել իր խոսքի մեջ նշեց, որ կիրառվելու է ծայրահեղ քայլեր, սակայն այս պահին մենք չենք ցանկանում դրա մասին հրապարակայնորեն խոսել, բայց ես հավատացնում եմ, որ մենք դեռ ունենք քայլերի հերթականություն եւ հույսով ենք, որ մեր ձայնը լսելի է։ Իրավիճակը ամեն վարկյան ամեն օր ծայրահեղ է դառնում, դրա համար նախագահն էլ երեկ իր խոսքում նշեց, որ մեկ շաբաթ ժամանակ է տալիս, դրանից հետո արդեն անցնելու ենք այլ գործողությունների։ Թե ինչ գործողություններ կներեք այս պարագայում, մենք չենք կարող հրապարակայնացնել։ Նիկոլ Փաշինյան Արցախ-Ադրբեջանի կազմում է ճանաչում, ես դեպի։ Տեսեք, ես այս պարագայում խոսում ենք, մենք այստեղ արցախցիներով ենք, խոսում ենք արցախցիների անունից, Արցախի ժողովրդի, Արցախի կառավարության, Արցախի նախագահի եւ ազգային ժողովի կարծիքը նման հարցի վերաբերյալ բազմիցս հրապարակայնային արտահայտվել է։ Հնարավորություններ կա, եթե Նիկոլ Փաշինյան Արցախ-Ադրբեջանի կազմում է ճանաչում, այս ակցիաները ինչ արդյունք ունեն։ Տեսեք, ուշացած չեն ձեր ակցիաները, ավելի վաղ չէ, ինչու՞ չի։ Տեսեք, ակցիաները իրականացնում ենք ըստ հերթականությամբ եւ եւս մեկ անգամ կրկնում եմ, Արցախի Հանրապետության նախագահը մեկ ամիս ժաման, մեկ շաբաթ ժամանակ է տվել եւ դրանից հետո արդեն հաջորդելու է։ Ինչ։ Այո։ Ինչ արդյունք է տալիս ամերիկականությունը այն իր մեջ ներառում է նաեւ հարաբերական համաձայն եք այս հայտարարությանը, եթե այո։ Մեր կարծիքը, հարգելի լրագրողներ, տվյալ հարցի պատասխանը հստակ բազմիցս ամրագրվել է Արցախի Հանրապետության նախագահի, Արցախի Հանրապետության կառավարության անդամների, ազգային ժողովի հայտարարություններում Արցախի Հանրապետությունը իրեն չի տեսնում Ադրբեջանի կազմում, որը բազմիցս արտահայտվել է երկրի Արցախի Հանրապետության ընտրված օրինական իշխանությունների կողմից։ Այդ հարցը իմ կարծիքով ինչ պետք է ուղղվել, ես չեմ կարող պատասխանել Նիկոլ Փաշինյանի տեղը։ Ընդունում է Շարլ Միշելի այն առաջարկը, որ Աղդամով հումանիտար օգնություն հնարավոր է տեղափոխել, քանի որ ոչ, քանի որ մենք Ադրբեջանի Հանրապետության հետ չունենք համապատասխան իրավակարգավորումներ եւ նման գործընթացները այս փուլում անհնար են։ Միջանցք ձևակերպումը, որ փոխվեց ճանապարհով, մենք տեսնելով, ես չէի կարծում, որ չեմ ասի, որ փոխվել է, քանի որ մենք հենց երեկ տեսանք Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության մի շարք հայտարարություններ, որտեղ հստակ նշված է պետք է ապա շրջակը փակվի միջանցքը։ Բայց միջանցք ձևակերպումը Եռակոմ հայտարարության մեջ արդեն ամրագրված է։ Օրինակ ռուսական կողմը պարտավորվում է Լաչինի միջանցքով անխափան երթևեկությունը ապահովել, հումանիտար դերների ապահովումը պետք է լինի, բայց մենք տեսնում ենք, որ չի իրականացվում։ Դե ես դա ձեզ կխնդրեմ, որպես այդ հարցը ուղեք Ռուսաստանի Դաշնության համապատասխան մարմիններին։ Ես չեմ սիրում հույսով անցնել, ես ավելի շատ առարկայոնեն մենք հետևում ենք հայտարարություններին, սպասենք մեկ շաբաթ եւ մեկ շաբաթից հետո արդեն մենք իրազեկենք
մեր հետագա գործողությունները։ Հիմա խոսում է Ստեփանակերտ Բաքու երկխոսության մասին։ Դուք հնարավոր համարում եք այդ երկխոսությունը որտեղի ունենա, եւ բացի այդ, եթե Ալիևն ասում է, որ չի ճանաչում Արցախում իշխանությունները, դեպքում հետ է երկխոսելու ժամանակ։ Երկխոսության հետ կապված կրկին Արցախի հանրապետության նախագահը տվել է հայտարարություն։ Այսինքն այս պարագայում ես չեմ կարող դա որևիցե ձև մեկնաբանել։ Մենք ունենք մեր օրակարգը, Ադրբեջանի Հանրապետությունը ունի իր օրակարգը, եւ ներկա պարագայում միջնորդավորված որոշակի գործընթացները տեղի ունենում, տեսնենք վերջնարդյունքը ինչի կհանգեցնի։ Հիմնականում նման գործընթացը ըստ կա բաց հայտարարություններով տվյալ պահին զբաղվում է այդ հարցով խաղապահ զորակազմի հրամանատարությունը։ Շնորհակալ եմ։